Զանգեզուրի հարավային մասում է Սյունիք գյուղը, ամբողջապես լեռների մեջ, լեռներով շրջապատված։ Այն գեղեցիկ է, լեռնային գյուղերին յուրահատուկ իր համայնապատկերի մեջ, իր խոր ձորերի, կիրճերի, լեռնանցքերի առասպելական աշխարհով, թավ անտառներով ու ալպյան լուսականությամբ։ Գեղեցիկ տեղադիրք է բաժին հասել այս բնակավայրին։ Իսկ եթե հատկանշենք Զանգեզուրյան բնաշխարհին յուրահատուկ հմայքը, կարող ենք ասել Սյունիք գյուղը Հայաստանի ամենագողտրիկ բնակավայրերից է։ Ահա և իր չնաշխարհիկ տեսքով առնկնող խստուպ լեռը։ Զանգեզուրի չլչելը ծաղկալա, յարի սոբան հենականաչ սարումը, Զանգեզուրի չլչելը ծաղկալա, յարի սոբան հենականաչ սարումը, քինին տսնամ իմ յարը իչ պելիը, բելքի մտկը դեպի մրտոն կելիը, բելքի մտկը դեպի մրտոն կելիը, բելքի մտկը դեպի մրտոն կելիը։ Սյունիքը Կապանի տարածաշրջանի յուղերից է։ 1887 թվականին ֆրանսիացի խոշոր արդյունաբերող Մելիք Ազատյանի կողմից ստեղծվում է հատուկ հանձնաժողով Ղափանի շրջանի հանքերը օգտագործելու մասին տեղեկատվություն ձեռք բերելու համար։ 1900 թվականին նրանք ստեղծում են Սյունիք անունով պղնձաձուլարան, որի անունով էլ հետագայում բնակավայրը կոչվում է Սյունիք։ Եվ այսպես ֆրանսիացիները Հայաստանում հիմք են դնում նոր մի բնակավայրի, ու նրանց կողմից էլ կառուցվում են առաջին երկու բնակելի տները, որոնցից մեկը հանքատիրոջ գրասենյակն էր, մյուսում տեղավորվում է հանքատիրոջ ընտանիք։ Ի դեպ, այս շենքերից մեկը դեռ կա, սա է, ու հիմա էլ այստեղ մարդիկ են ապրում։ Առաջին բնակիչների առկայությունը կապված է հենց այդ գործարանի և 1928-32 թվականներին, երբ կառուցվում էր Մինջևան Կապան երկաթուղին։ Մշտական բնակատեղիները համարվում էին ծղոտից պատրաստված բարակներ, որովհետև պղնձաձուլարանը աշխատում էր վարելափայտով, տարբեր գյուղերից գրաստներով փայտ էին բերում, և որպեսզի այդ մարդիկ հնարավորություն ունենային գիշերելու, այդ բարակներում գիշերում էին։ Ֆրանսիացիները ձուլարանը աշխատեցրել են մինչև 1904 թվականը, և դեռ նոր-նոր ծնունդ առած ձուլարան բնակավայրը մի տեսակ դուրս է մնում տեսադաշտից։ Սյունիք բնակավայրը իր լիաբուրն կյանքը սկսում է 1930 թվականից, հանդիսանալով Կապանի կոմբինատին կից օժանդակ տնտեսություն։ Այն դառնում է տնտեսությունում աշխատողների բանավան։ 40-ականներին բանավան ընդունում է հայրենադարձ հայերի մի քանի ընտանիքներ։ Հայերական մեծ պատերազմի նախորյակին բնակչության թիվը մոտավորապես կազմում էր 90-ից 95 մարդ։ 50-ական թվականներին տնտեսությունը բոռը վերև ապրեց։ Գյուղը հիմնականում համարվում էր Կապան քաղաքի մատակարարը, բանջարաբոստանային կուլտուրաների հիանալի գիտակներ կային, և դրանում ավելի շատ իրենց ներդրումը ունեցան մեր հայրենադարձները, որոնք շատ կուլտուրաներ, որ մինչև այդ չկային, տեղում ուրեմն այդ կուլտուրաների մշակություն սկսեցին։ 1957-ին հիմնվում է խորհրդային տնտեսություն, սովխոզ, տարածաշրջանի առաջին պետական տնտեսություն։ Այն դառնում է նախընտրելի բնակավայր, ուր գալիս են վերաբնակության տարածաշրջանի տարբեր գյուղերից, նաև այլ տարածաշրջաններից, Գորիսից և այլ։ Այդ շրջանից էլ սկսվում է բնակավայրի հիմնական կառուցապատումը։ Մոռացության է մատնվում Սյունիք անունը, և բնակավայրը ամենուր սկսում են կոչել սովխոզ անվամբ, սովխոզցիներ, այդպես էին մեզ անվանում, հիշում են գյուղի տարեսները։ Ստեղ բարակներ էր շատը, բավարարական բարակներ, այդպես տարբեր տեղերից հավաքած ժողովուրդ էին, իսկ կամաց-կամաց արդեն սկսեց ամեն ինչ բարելավել, սկսեց շինարարություն։ 1964 թվին ընդհանրացել են և
12 գյուղ միացվել է այս Սյունիքի տնտեսությանը։ Միջով 72 թիվը շինարարությունը ընդունում է այստեղ։ 1982 թվականին Սյունիք սովխոզին տրվում է ավանի կարգավիճակ։ Այն այսպես դուրս է գալիս Կապանի շրջագծից։ Բանջարաբուծությունը այնքան էր զարգացած, Ղափանին համարյա 50% մատակարարում է գյուղը։ Սովխոզը միշտ Ղափանի շրջանում առաջինն է եղել։ Մենք մի կովից միջինը ստանում էինք 1800-ից 2000 լիտր կաթ։ Կինս կտոր էր, եթե իրախնամած կովերը հաջող ծիներ ունենում, ասեք թե 18 գլուխ կով, 18 հորս էր ստանում, մեկը իրա որպես պարգևադրում էր ստանում։ Այնքան լավ էիք պահում, որ մեկ տարեկան արու հորթու 300 կիլոգրամ ժվոյ քաշեր տալիս։ Սյունիքը իր կազմում ընդգրկում էր 7 փոքր գյուղական բնակավայրեր. Սիզնակ, ներկայիս Սիզնակ, Ղարաչիման, ներկայիս Դիսմայի, Բակթաշ, ներկայիս Խորձոր, Ներքին Գյոդակլու, ներկայիս Վարգուշան, Վերին Գյոդակլու, ներկայիս Վարդավան և նախկին Խալաջ, ներկայիս Աճանան։ Իսկ 1996 թվականին Աճանանը և Վարդավանը առանձնանում են։ Իսկ մնացած 5 բնակավայրերը մնում են Սյունիքի կազմում և այսօր էլ այդպես է։ Սյունիքի կազմ ընդգրկված այս 4 գյուղերը մինչև 1988 թվականը բնակեցված են եղել ադրբեջանցիներով։ Նրանց հեռանալուց հետո վերաբնակության են գալիս Ադրբեջանից փախստական դարձած հայ ընտանիքներ։ Վերջիններս հիմնականում 91-92 թվականներին տեղափոխվում են այլ վայրեր։ Բնակչությունը համալրվում է Կապան քաղաքից և մոտակա այլ գյուղերից եկածներով։ Այսօր Սյունիք համայնքի բնակչության թիվը կազմում է 1516 մարդ։ Գյուղի հավերժական ընթացքի խորհրդանի շիպրև բարձունքներից մեկի վրա պահապան խաչ է տեղադրվել։ Այն տեղադրվել է համայնքապետի անձնական միջոցներով, պատմում է Իշենի տեսարժան հատվածները ցուցադրելու նպատակով մեզ ուղեկցող մի սյունիքցի և հավելում. Մենք հավատավոր մարդիկ ենք, կարծում ենք այսպես ավելի օրհնյալ կդարձնենք մեր շենքը։ Գյուղը եկեղեցի չունի, սակայն այն կա համայնքի ծրագրերում։ Պարզապես պետք է դոնոր կազմակերպություն գտնել կամ որևէ բարերար, իսկ բնակիչները ամեն պահ պատրաստ են գործին աջակից լինել իրենց հանգանակությամբ և աշխատանքով։ Մշակույթի տան բակում փոքրիկ պուրակ է, 3 հուշաքար։ Զոհված սյունիքցիների ազգանուններն իր վրա կրող հուշաքարը, հուշաղբյուրը և խաչքարը։ Հայոց սահմաններում ինքնապաշտպանական մարտերի ընթացքում գյուղը 11 զոհ է տվել։ Պատերազմի շունչը առաջինը մեր գյուղացիներն զգացին, առաջինը մեր գյուղն ընկավ կրակի տակ, ասում է այն տարիներին տնտեսության ղեկավար ներկայիս համայնքապետ Սամվել Սարգսյանը, մարդ, որը մեծ ներդրում է ունեցել այդ ժամանակահատվածում։ Կազմակերպչական աշխատանքներ տարել, կռվողներին օգնել է զենք, զինամթերքի, սննդի ձեռքբերման ու այլ հարցերում։ Գյուղը հայտնվել էր թշնամու փիրախի տակ, անընդհատ արկեր էին գալիս Աղքյան, Ղազանչի, Զանգելան գյուղերի բարձունքներից։ Ոսոխի դիրքերը գյուղի անմիջապես դիմացն ընկած ահա այն բարձունքներն էին, բարձունք, որը ուղիղ գծով գյուղի կենտրոնից հեռու է 20 կիլոմետր։ Ամենօրյա ռմբակոծությունները խաթարել էին կյանք, եղան զոհեր, 7 խաղաղ մարդ զոհվեց, սակայն որևէ մեկը չլքեցրին, դիմացան, դիմադրեցին, մինչև որ թուրքերը ետ չպրտվեցին դեպի Զանգիլան։ Այնուհետև 93 թվականի փետրվարին ազատագրվեց նաև Զանգիլանը և Սյունիք գյուղը դարձավ առավել ապահով։ Այսօր արդեն թշնամու սահմանը գյուղից հեռու է 120 կիլոմետր։ Սա գյուղի կամավորական դարձած ու հերոսացած հայրերի շնորհիվ է նաև։ Այսօր էլ դեռ տների վրա այն օրերի ռմբակոծությունների հետքերը պահպանվում են։ Գյուղի մշակույթի տունը վերանորոգվել է 2007-08 թվականներին համայնքապետարանի միջոցներով։ Սզնակում կառուցվել է նոր ակումբ։ Դիսմայրի գյուղի ակումբը, որը վնասվել, վթարային էր դարձել պատերազմական օրերին, դեռ նորոգված չի։ Աշխատանքները շարունակական են լինել։ Հերթականությամբ կամենում ենք մշակութային կառույցներ ստեղծել համայնքի կազմում գտնվող բոլոր գյուղերում, ներկայացնում են համայնքապետարանը։
Սյունիքի մշակույթի տանն են տեղակայված գյուղապետարանը եւ գրադարանը։ Մշակույթի տանն է գործում նաեւ գյուղի երկի բարի խմբակ։ Այն արդեն 3 տարեկան է եւ մասնակցելով գյուղում կատարվող բոլոր միջոցառումներին ուրախություն ու հրճվանք է պատճառում համագյուղացիներին։ Ներկայիս Սյունիք բնակավայրի վարչական տարածքը կազմում է 19,650 հեկտար։ Գյուղնշանակության հողերը 660 են, որից վարելահողերը 337 հեկտար են։ Մեր համայնքի տարածքում մենք անմշակ հող չունենք, որի հողերն մշակում են։ Եվ դեզ ասեմ, որ բանը մինչև 2000 թիվը, մեր համայնքի տարածքում շուրջ 200 հեկտար վարելահող չէր մշակում։ 2008 թվականից, 88 թվականին մեր լրիվ հողերը դրվել է արտադրության տակ։ Պայմանավորված է մեր մոտ այս ՎԱՄԱՍ կազմակերպության ստեղծումը։ Այսինքն, այդ կազմակերպությունը խոշոր եղջերավոր անասունների բանը արտադրությամբ է զբաղված, և նրանք խոտի կարիք ունենալով այդ մեծամասնության հողերի իրանք գնել են բանը համայնքից։ Եվ դրան են տարածեն, դրան են ծանրի կոտերի տակ։ Սամվել Սարգսյանն արդեն 20 տարի է ղեկավարում է Սյունիք համայնքը։ Նա առաջին անգամ գյուղի ղեկավարությունը սանձել է 1994-ին որպես գյուղական խորհրդի նախագահ։ 6 անգամ սյունիքցին նրան է վստահել իր թվել։ Մեծ է գյուղապետի ներդրումը իր համայնքը բարեկեցիկ դարձնելու գործում։ Նա արժանացել է խրախուսական պարգևների, ուշամեդալների և շնորհակալագրերի։ Համայնքը բաղկացած է 5 փոքր բնակավայրերից, և բնականաբար ասել, թե ներհամայնքային նշանակության հարցեր չկան, սխալ կլինի։ Ամեն մի բնակավայր ունի իր որոշակի հարցեր։ Իհարկե, շատ հարցեր լուծում ստացել են։ Բուն գյուղի փողոցների վիճակը բարվոք է։ Համայնքապետարանի միջոցներով իրականացվում են աշխատանքներ, ասֆալտապատվել են դպրոց և նախակրթարան տանող ճանապարհները, գյուղը գազաֆիկացված է։ Աշխատանքներ են տարվում նաև Սզնակ գյուղը գազաֆիկացնելու ուղղությամբ։ Սյունիքն ունի գիշերային լուսավորվածություն, կառուցվել է կանգառ, վերանորոգվել են բազմահարկ 3 շենքերի տանիքներ։ Վիցմայրի գյուղի բնակիչներին համայնքապետարանը անվճար տրամադրել է ալեհավակներ։ Այսպես կարելի է շատ գործեր թվարկել, որ կատարվել են վերջին 4 տարիների։ Դեռ էլի հարցեր կան, որոնք ներառված են 2013-16 թվականների կատարվելի աշխատանքների ցանկում։ Կարևորում ենք համայնքապետը։ Սզնակ և Վիցմայրի գյուղերում կանգառների կառուցում, Սզնակ և Վիցմայրի գյուղերի ճանապարհների կառուցում, գյուղի խմելաջրի ներքին ցանցի նորացում, գոյուղու անցկացում և էլի շատ ու շատ հարցեր։ 1999 թվականից համայնքը մշտապես կարողացել է սեփական եկամուտների հավաքագրումը հասցնել 100%-ի։ Այս տարի հավելում կա, մենք կկազմի 124%, որովհետև չնախատեսված մուտքեր ունենք, ասում է Սամվել Սարգսյանը։ Այսօրվա դրությամբ Սյունիքը համարվում է զարգացող գյուղ, շատ տեղերից են գալիս վերաբնակության, նաև ծնելիության աճը նկատվում։ Ի դեպ ասենք, որ ծնելիությունը խթանելու համար ամեն նորածին երեխայի համար համայնքապետարանը իր բյուջեից 30,000 դրամ հատկացում է անում։ Օրեցօր բնակչության թվի ավելացում գրանցող համայնքի համար անհրաժեշտություն է դառնում նոր բնակարաններ ունենալ, ներկայացնում է համայնքապետը և շարունակում։ Իսկ ինչպես? Բնակիչը միջոցներ չունի, կառուցել ինքը չի կարող, պետությունն էլ նման ծրագիր չունի։ Անցյալ տարվա կատարվածքով 4 անապահով ընտանիքների մենք բնակարաններ ենք հատկացրել։ Այսինքն, այն Սզնակ գյուղում, եթե մենք ակումբի շենքը, նոր շենք ենք կառուցել, այն հին ակումբի շենքը բաժանել ենք երկու ընտանիքին, որ կարողանան դեռ ասենք իրանք ընդունել անվճար հիմունքներով տվել ենք այդ անապահով ընտանիքներին։ Երկու
ընտանիքել տվել ենք Բարգուշակ գյուղում։ Բայց այսօր մեր հնարավորությունները իրոք շատ ցուղ են, մենք իրոք այդ խնդիրները չունենք, որ կարողանանք լրիվ խնդիրները այդ ձևի լուծենք։ Տարվա կտրվածքով մեր ֆոնդային բյուջեն նախատեսված է 10 միլիոն դրամ։ 10 միլիոն դրամով չենք կարող կառուցել, ասենք, բնակչության խնդիր լուծենք։ Բայց այդ ուղղությամբ ինձ թվում է մենք առաջարկը կներկայացնենք կառավարում, արտպետարան, արտպետարանը կներկայացնի կառավարություն, տեսնենք ինչ խնդիր կա, ինչ ձևով կարելի է այդ ընտանիքների խնդիրները լուծել։ Արմենտելը և Փոստը շենք ունի։ Մի շարք անգամ դիմել եմ Արմենտել և բանա այդ Փոստի նախարարությունը, այդ կազմակերպությանը, որ հնարավորություն տա, ասենք, բալանսային գնով մենք փողը տանք, այդ շենքը վերցնենք և որպես բնակարաններ կառուցենք, տանք անապահով այդ դրա կարիք ունեցող բնակությանը։ Սակայն մերժում են տածել, այդ շենքը քանի գնալ ու շարքի դուրս է գալիս։ Եվ այդ խնդիրը իհարկե, եթե այդ շենքը կարողանայինք մենք լուծել, հավատում եմ ձեզ 4 ընտանիք մենք հանգիստ կարող ենք այդ տեղավորել այդ խնդիրը մի քիչ մեղմել այդ խնդիրը։ Սյունիքի մանկապարտեզ են հաճախում 40 երեխաներ, սակայն գյուղում նախադպրոցահասակ երեխաների թիվը հասնում է 70։ Համայնքապետարանը իր ծրագրերում ներառել է մանկապարտեզի երկրորդ մասնաշենքի կառուցման հարցը։ Մանկապարտեզը կիսով չափ է նորոգված։ Շենքը բավականին հին է և անընդհատ նորոգում է պահանջում։ Այն կառուցվել է 1950 թվականին։ «Մենք աշխատել ենք տարբեր ներդրումային ծրագրերի հետ», ասում են նա։ Աշխատանքների մի մասը իրականացվել են համայնքապետարանի միջոցներով, մի մասը՝ արտասահմանյան ներդրումային տարբեր ծրագրերով։ Համայնքապետարանը ընդհանուր ծախսերը հոգալու համար տարեկան 9 միլիոն դրամ հատկացում է անում մանկապարտեզին։ Սյունիքի դպրոցը երբևէ հիմնակառուցման չի ենթարկվել, եղել են մասնակի նորոգումներ։ Այսօր դպրոցի վիճակը անմխիթար է, կարելի ասել օրհասական։ Ամենուր քնդված, խունացած պատեր են, որոշ հատվածներում մանրահատակ գրեթե չկա։ 2001 թվականին հնարավոր է եղել վերանորոգել տանիքի մի մասը։ Միջազգային ներդրումային մի ծրագրով էլ 2006-ին անցկացվել է լոկալ ջեռություն։ Սակայն, քանի որ պատուհանները հին են, ամուր փակել հնարավոր չէ, ձմեռային ամիսներին ծախսը կրկնակի երրակի թանկ է նստում։ Չեն կարողանում տնտեսել գումար որևէ այլ նպատակի տրամադրելու համար։ Այդ մասին ասում է դպրոցի տնօրեն։ Ահա, ուսուցչանոցը։ Համայնքապետարանի միջոցներով այն կահավորվել է, քիչ թե շատ տեսքի բերվել։ Համայնքապետարանի միջոցներով կահավորվել է 2 դասարան ևս։ Դպրոցում սովորում են 96 աշակերտներ։ Դասարաններից 6-ը անվանակոչված են գյուղի զոհված ազատամարտիկների անուններով։ Կյանքը, ինչ էլ լինի, ամեն պարագայում շարունակում է իր բնական ընթացքը։ Ահա, Սյունիքի դպրոցի այս կիսական դահլիճում հրաժեշտ Այբենարանին անունը կրող իրենց միջոցառումն անցկացնող երեխաների ներկայացումը, դրա վառ վկայությունը։ Այստեղ են Սահակ Մարթևը, Գորյունը Սքանչելի, Երանելի Մեսրոպ Մաշտոցը, և ահա Սյունիքցի այս փոքրիկներն էլ նրանց կերպավորելով ևս մեկ անգամ իմաստնացնում են հարատևման խորհուրդը հայոց։ Դեռ ճանապարհ ունենք անցնելու, դեռ ասելիք ունի ապագային հայ մարդ, երկրագործը հասարակ, սերունդ է նրա։ Դպրոցում գործում են տարբեր խմբակներ։ Դպրոցը հպարտանում է նաև ֆուտբոլի իր թիմով։ Ահա այսպիսին էր Սյունիք գյուղը, այսպիսին էին նրա հոգսերն ու հիմնահարցերը։